Վրաստանի մի քանի տասնյակ քաղաքացիներ հավաքվել են Թբիլիսիում Նորվեգիայի դեսպանատան առջև բողոքելով երկրի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլին մարդու իրավունքների ասպարեզում նորվեգական հեղինակավոր մրցանակիշ Նորման դեմ։ Էկվադորի կենտրոնական Ալաուսի քաղաքում սողանքի հետևանքով անհետ կորածների թիվը հասել է 46-ի, հայտնել է երկրի արտակարգ իրավիճակների վարչությունը։ Նախկինում տվյալներ էին տրամադրվել 16 զոհվածների և 7 անհետ կորածների մասին։ Թարմացված տեղեկությունների համաձայն հաստատվել է 7 մարդու մահը։ ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգում բեռնատար գնացքը ռելսերից դուրս է եկել առանց զոհերի և շրջակա միջավայրին սպառնացող վտանգների։ Աղբյուրի հաղորդմամբ Սան Բերնարդինո կոմսությունում վթարի էին ենթարկվել 2 լոկոմոտիվներ և 56 վագոն երկաթի հանքաքար։ Արդնվազն 35 միգրանտ է զոհվել, մոտ 100-ը վիրավորվել ԱՄՆ-ի հետ սահմանին գտնվող Մեքսիկայի Սյուդադ Խուարես քաղաքի ներգաղթյալների կենտրոնում բռնկված հրդեհի հետևանքով։